Բալթյան երկրների հայկական համայնքների ներկայացուցիչները պահանջում են հետ կանչել թեմի առաջնորդ Վազգեն arczepiskopոսին ու նրան աջակցող հոգևորականներին, նշանակել արժանի սպասավորներ եւ վերականգնել թեմի բնականon ու կանոնական կյանքը։ Լատվիայի, Լիտվայի եւ Էստոնիայի հայությունը բաց նամակով դիմել է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բեին, իր խոր մտահոգությունը հայտնելով Հայաստանի իշխանությունների հայկաեկեղեցական քաղաքականության եւ եկեղեցու դեմ իրականացվող հալածանքների առնչությամբ։ Համայնքի անդամները խստորեն դատապարտել են Մայրաթորի 10 բարձրաստիճան հոգևորականների կեցվածքը Վեհափար Հայրապետի նկատմամբ, առանձնահատուկ շեշտելով Վազգեն arczepiskopos Միրզախանյանի գործունեությունը, որը ըստ նրանց ուղղորդված է Հայաստանում գործող իշխանությունների կողմից։ Նամակում մանրամասնվում են թեմում առկա կազմակերպչական ու իրավական կամայականությունները, կեղծ համայնքների ստեղծումը եւ եկեղեցական կանոնադրությունների խախտումները, որոնք ըստ հեղինակների նպատակ ունեն թեմն անջատել Սուրբ Էջմիածնից ու խարխլել հայ առաքելական եկեղեցու հիմքերը Բալթյան երկրներում։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի պաշտպանական թիմը Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկի պետ Ռոբերտ Թամարյանին մեղադրել են սրբազանի իրավունքները խախտելու եւ խտրական վերաբերմունք ցուցաբերելու մեջ։ Ըստ փաստաբանների քրեակատարողականի պետը արհեստական խոչընդոտներ է ստեղծում Միքայել սրբազանի համար խնամակալ ապահովելու հարցում, ինչպես նաեւ խնդիրներ է հարուցում նրա պատարակներին մասնակցելու իրավունքի իրացման ճանապարհին։ Դեռևս դեկտեմբերի 17-ին պաշտպանական կողմը դիմել էր ՔԿՀ ներկայացնելով բժշկական կենտրոնի համապատասխան տեղեկանքը, համաձայն որի ուղեկցող հիվանդությունների եւ սպասվող վիրահատության պատճառով սրբազանին անհրաժեշտ է մշտական խնամակալ։ Այդուհանդերձ Ռոբերտ Թամարյանը մերժել էր դիմումը, պատճառաբանելով, թե խնամակալի կարիք կարող է առաջանալ միայն հետ վիրահատական շրջանում։ Դեկտեմբերի 25-ին, երբ արդեն հայտնի էր դարձել վիրահատության օրը, պաշտպանը կրկին դիմել էր վիրահատությունից անմիջապես հետո խնամակալի մուտքն ու ելքը թույլատրելու խնդրանքով։ Չնայած վիրահատության իրականացման փաստին, ՔԿՀ պետը կրկին նոր տեղեկանք է պահանջել բուժող բժշկից խնամակալի նպատակահարմարությունը ուսումնասիրելու համար։ Պաշտպանների պնդմամբ քրեակատարողական հիմնարկը ունենալով բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը միտումնավոր դժվարեցնում է գործընթացը եւ անտեսում բժշկական հաստատության ցուցումները։ Գարիկ Գալյանի կողմից բոլորիդ բարև։ Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված Մխիթար Գալեյանի հայրն արդեն ազատության մեջ է, հայտնել է փաստաբան Վահան Հովհաննիսյանը։ 2023 թվականին քննչական կոմիտեն Գալեյանի մոտ հայտնաբերել էր մոտ 3 փաթեթ մարիխուանա։ Դատավոր Մասիս Մելքոնյանը հերոսի հորը դատապարտել էր 2.5 տարվա ազատազրկման, որը ավելի ուշ փոխարինվեց տնային կալանքով։ Մենք զարգացումներ սպասում ենք ոչ միայն Հայաստան-Ադրբեջան, այլ նաև Հայաստան-Թուրքիա սահմանին։ Պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցների հետ հանդիպմանը հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով խաղաղության խաչմերուկ նախագծի շրջանակներում Պեկի համար գործունեության մեծ դաշտ է բացվելու։ Այդ դաշտը կապված է Թրիփ-ուղի նախագծի իրագործման գործնական փուլի հետ։ Մենք 2026 թվականին գործնական փուլ ենք մտնելու, բայց այս առիթը օգտագործելու ենք մեր բոլոր մաքսային կետերում տեխնիկական եւ բովանդակային հագեցվածության բոլորովին նոր մակարդակի հասնելու համար, ասել է Փաշինյանը։ Հյուսիս-արևմուտքից Հայաստանին է մոտենում ցուրտ մթնոլորտային ցիկլոն, ինչով պայմանավորված դեկտեմբերի 26-ին եւ 27-ի գիշերը առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն։ Տեղումները կուժեղանան դեկտեմբերի 27-ի երեկոյան եւ 28-ի գիշերն ու առավոտյան, ընդգրկելով ողջ հանրապետությունը, իսկ առանձին հատվածներում ձյունը կլինի առատ։ Լեռնային գոտիներում կանխատեսվում է բուք տեսանելիության անկում եւ քամու ուժ գնացում մինչեւ 17-ից 20 մետր վարկյան, իսկ օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 28-ից 30-ն ընկած հատվածում նվազելու է 5-ից 7 աստիճանով։ Երևանում ձյան տեսքով տեղումներ կլինեն դեկտեմբերի 27-ի ուշ երեկոյան, ինչպես նաև 28-ի գիշերը եւ առավոտյան։ Գյումրի-Շիրակ Կամո երթուղին սպասարկող միկրոավտոբուսը դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց եւ կողաշրջվել։ Վթարի հետևանքով 40-ամյա ուղևորուհի Ալլա Մ մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Գյումրու բժշկական կենտրոն։ Երևանի քաղաքապետարանը պարզաբանել է, թե ինչու է մետրոպոլիտենի Աջափնյակ կայարանի կառուցման համար հատկացված բյուջետային միջոցների մի մասը ուղղել 45 նոր տրոլեյբուսների գնմանը։ Քաղաքապետարանից նշել են, որ մետրոյի շինարարության մեկնարկն ընթացիկ տարում անիրատեսական է համարվել։ Գերատեսչության տվյալներով 2025 թվականի բյուջեով նախատեսված 9.64 միլիարդ դրամից միայն 765 միլիոնն է վճարվել նախագծային աշխատանքների համար, իսկ մնացած միջոցները վերաբաշխվել են նախագծի փորձաքննության
քննության եւ գնման գործընթացների ձգձգման պատճառով։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը նշել է, որ նոր տրոլեյբուսները Երևան կհասնեն 2026 թվականի առաջին ամիսներին, իսկ մետրոյի կայարանի կառուցման մեկնարկի համար հաջորդ տարվա բյուջեով նախատեսվել է 2 միլիարդ դրամ, որը հետագայում փուլ առ փուլ կավելացվի։ Բավարար չէ։ Հայ ազգային կոնգրեսը որոշել է մասնակցել 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, վարչապետի թեկնածու առաջադրելով կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանին։ ՀԱԿ փոխնախագահ Արամ Մանուկյանի փոխանցմամբ այս որոշումը նախապես քննարկվել եւ համաձայնեցվել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Ադրբեջանն այսօր հուսալի միջազգային գործընկեր է, որի համար առաջնահերթություն են հարևան պետությունների հետ հարաբերությունները, հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը, ու նշել, որ 2025 թվականին իրենց երկրի արտաքին քաղաքականությունը կենտրոնացած է եղել ազգային շահերի հետապնդման եւ դիվանագիտական ներկայացուցչության մակարդակի բարձրացման վրա։ Նախարարի պնդմամբ նոր աշխարհաքաղաքական իրողությունների պայմաններում նշանակալի քայլեր են ձեռնարկվել հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացում, իսկ միջազգային տարբեր միջոցառումների ու միջնորդական ջանքերի շնորհիվ բարձրացել է երկրի միջազգային հեղինակությունը։ Միաժամանակ Բայրամովը շեշտել է, որ խաղաղության համաձայնագրի ստորագրման համար անհրաժեշտ են Հայաստանի սահմանադրության փոփոխություններ եւ թրիփ նախագծով ստանձնած պարտավորությունների լիարժեք կատարում։ Հակակոռուպցիոն կոմիտեն ավարտել է Պաշտպանության նախարարության N զորամասի բարձրաստիճան զինվորականների կողմից խոշոր չափի վառելիքի հափշտակության գործի նախաքննությունը։ Պարզվել է, որ գումարտակի հրամանատարի տեղակալը եւ պայստապետը նախնական համաձայնությամբ նախ վաճառել են 700 լիտր դիզվառելիք, ապա փորձել են զորամասից դուրս բերել եւս 2 տոննա վառելիք, սակայն ձերբակալվել են։ Գործով մեղադրանքներ են առաջադրվել նաեւ դասակի հրամանատարին եւ գնորդին, իսկ պետությանը պատճառված վնասը նախաքննության ընթացքում ամբողջությամբ վերականգնվել է։ Քրեական ոստիկանության Երևանի վարչությունում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա բացահայտվել է թմրամիջոցների մաքսանենգության դեպք։ Երևան-Սևան ավտոճանապարհին ոստիկանները կանգնեցրել են Արարատի մարզի Բարձրաշեն գյուղի 33-ամյա տղամարդու վարած մոտոցիկլետը։ Վարորդը փորձել է փախուստի դիմել, ընթացքում նետելով փաթեթներ։ Ոստիկանների կողմից հետապնդումը շարունակվել է, տղամարդը ձերբակալվել։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են տղամարդու նետած ավելի քան 2 կիլոգրամ մարիխուանայի նմանվող զանգված պարունակող փաթեթները։ Տղամարդը կալանավորվել է։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը ամփոփել է սպորտի ոլորտում տարվա լավագույնների ընտրություն մրցույթի արդյունքները, որոնք որոշվել են մարզական լրագրողների գաղտնի քվեարկությամբ։ Լավագույն 3 մարզիկներ են ճանաչվել ծանրորդ Վարազդատ Լալայանը, մարմնամարզիկ Արթուր Դավթյանը եւ ըմբիշ Մալխա Սամոյանը, իսկ լավագույն կին մարզիկի տիտղոսին արժանացել է Ալեքսանդրա Գրիգորյանը։ Տարվա լավագույն թիմը հռչակվել ֆուտզալի ազգային հավաքականը, լավագույն մարզիչ Փաշիկ Ալավերդյանը, իսկ հաշմանդամություն ունեցող լավագույն մարզիկ է ճանաչվել շախմատիստ Սարգիս Սարգսյանը։ Անհայտ անձը պայթեցրել է Սիրիայի մզկիթներից մեկը, 3 մարդ զոհվել է, 21-ը վիրավորվել։ Ահաբեկչությունը տեղի է ունեցել Հոմսի շիական Իմամ Ալի մզկիթում։ Սիրիական լրատվամիջոցները հայտնել են, որ նախնական տվյալներով ահաբեկիչը պայթուցիկը ներսում տեղադրել է աղոթքի պահին, երբ մզկիթում 100-ից ավելի մարդիկ են եղել։ Դոնեցկի սուպերմարկետներից մեկում տղամարդն անկանոն կրակ է բացել խանութում գտնվողների ուղղությամբ, նրան ոստիկանները վնասազերծել ու ձերբակալել են։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցմամբ զոհեր եւ վիրավորներ չեն եղել, դեպքի հանգամանքները պարզվում են։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հրամայել է հարվածներ հասցնել Նիգերիայի հյուսիսարևմտյան մասում գործող իսլամական պետություն ահաբեկչական խմբավորմանը։ Թրամփը ջիհադիստներին անվանել է ահաբեկչական ստորին խավ եւ նշել, որ նրանց թիվը ավելի կմեծանա, եթե չդադարեցնեն քրիստոնյաների սպանությունները։ ԱՄՆ նախագահը սակայն չի մանրամասնել, թե կոնկրետ որ օբյեկտներին են հարվածել։ Ես նախկինում զգուշացրել էի այդ ահաբեկիչներին, որ եթե չդադարեցնեն քրիստոնյաների սպանությունները, ստիպված կլինեն թանկ վճարել, եւ դա տեղի ունեցավ։ Թող Աստված օրհնի մեր զինվորներին եւ բոլորին, շնորհավոր Սուրբ Ծնունդ, ներառյալ մահացած ահաբեկիչներին, որոնց թիվը շատ ավելի կմեծանա, եթե չդադարեն սպանել քրիստոնյաներին։ Ճապոնիայի Միշիմա քաղաքի գործարաններից մեկում 38-ամյա տղամարդը հարձակվել է աշխատակիցների վրա, դանակահարել եւ կիրառել քիմիական նյութ։ Նրան հաջողվել է դանակահարել 8, թունավորել 7 մարդու, հանցագործը ձերբակալվել է ենթադրյալ սպանության փորձի համար։
Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը ձերբակալել է պաշտպանության նախկին նախարար Բաչո Ախալային։ Ըստ ուժայինների, Սաակաշվիլիի կառավարության նախկին բարձրաստիճան պաշտոնյան համացանցով կապ է հաստատել ցուցարարների հետ, ովքեր կառավարության խաղաղ տապալում կարգախոսով վերջերս փորձել էին ներխուժել նախագահական պալատ։ Վրացական լրատվամիջոցների փոխանցմամբ Ախալայան հրաժարվել է ցուցմուկ տալ։